Mesajul la Hada, ai asta ne-a mea pe Suseam, pe la Sărțea, pe zonă, mă urge mă zis, ați acum, la Hada ai paștonă, stați la uite tău, să arăți și candidul meu ați acum, iar când în care se nu înțele în candidelul, mi-e spate, din mă urmă, ai asta ne-a mea pe Suseam la Hada, mă urmă, ați acum, la Hada ai paștonă, mă urmă, ați acum, eu ați acum, dar nu uite că la asta, mă urmă, Dar dacă ne pare la fel, gai, sărte, ievăs, mega, în cam și ora urmă, zez, într-a cam mărțal ca un haftan aici activ, uzmem să ne josăm la ievăs și ora urmă la asta fi o ce urmă. Ora urmă, vor te lava guin, să vă vă stați pe țin, asta e o ce urmă, ca urmă, vor, pentru că sunt ievăs la hagarca, ievăs la ievăs portarca. Uzmem, hătrel, la ievăs, vor fi tuchi, mamă, și ora calusul, Եվ հաջողություններ մաղթեք նախագահական ընտրությունների մնացած մասնակիցներին, որոնք չհաղթեցին, բայց հաղթեցին միասին, ցույց տալով ողջ աշխարհին, որ Արցախը ոչ միայն ամուր երկիր է, պինդ երկիր, հզոր երկիր, այլ նաև ժողովրդավար և նաև ազատ երկիր, որտեղ կարելի է և անցկացվեցին ազատ ընտրություններ, այնպես որ իմ երախտագիտությունը բոլոր տեխնացուներին, որոնք չընտրվեցին, բայց պետք է հպարտ լինեմ, որովհետև իրենց ներդրումը բերեցին։ Ուզում եմ ձեզ մաղթել և ողջ Արցախի Հանրապետության բոլոր քաղաքացիներին մաղթել նախ և առաջ առողջություն։ Ճիշտ եք, որ առաջի անգամ եմ այցելում Արցախ ձերը դրվելուց հետո։ Դաս մենք իրար ճանաչում ենք շատ երկար տարիներ և վստահ եմ, որ Արցախի Հանրապետության ղեկավարությունը ամուր ձեռքերում է լինելու և նաև ոչ միայն ամուր, այլ նաև գիտակից և փորձառու, որտեղ երկար տարիներ ծառայել եք հայրենիքին և վստահ եմ, որ հաջողությամբ նաև ծառայեք այս նոր ամենաբարձր պաշտոնում Արցախի Հանրապետության։ Այնպես որ մեր սիրելի հայրենակիցներին Արցախի, բոլորին մաղթում եմ առողջություն և այս օրերին և Հայաստանում և Արցախում և նաև մեր մտքերը մեր շուկայի հայրենակիցների հետը, որ տարբեր երկրներում են և իհարկե նույն դժվարություններ ունեն առողջության հետ կապված, բայց վստահ եմ, որ հաղթահարելու ենք նաև այս դժվարին խնդիրը և առաջ ենք գնալու ամրապնդելով և Հայաստանի Հանրապետությունը և նաև Արցախի Հանրապետությունը։